Շաբաթներ առաջ Star News-ը տեղեկացրել էր այն մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Խաչատուր Հունանյանի մոտ քաղցկեղ է ախտորոշվել, որը զարգանում է կայծակնային արագությամբ։ Խաչատուր Հունանյանի ընկերները, կոլեգաներն ու մտերիմները դրամահավաք էին կազմակերպել, որպեսզի Խաչատուրը հնարավորություն ունենա բուժումը ստանալու Գերմանիայում։ Դերասանն արդեն մեկնել է Գերմանիա, որտեղից էլ տեսանյութ է հրապարակել, մանրամասներ հայտնելով իր առողջական վիճակի մասին։ Դերասանը մասնավորապես նշել է, որ քաղցկեղը բույն է դրել ոսկորների, թոքերի և գլխի շրջանում։ Սակայն բժիշկների հետ հերթական զրույցը հուսադրող է եղել, և նա սպասում է անալիզների պատասխաններին, որոնց մասին ևս նա հավելյալ կտեղեկացնի իր սոցիալական էջերում։ Star News-ը ձեզ ներկայացնում է սիրված դերասանի խոսքը։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, ընկերներ, բարեկամներ եւ այն մարդիկ, ովքեր շատ մտահոգված են իմ առողջական իրավիճակով, ուզում եմ երկու բառով բացատրեմ ինչա կատարվում, որտեվ բազմահազարանոց նամակներ եմ ստանում, այդքանին անհատական պատասխանելը շատ դժվարություն է այս պահին, բայց ասեմ ինչա կատարվում երկու բառով։ Այսօր MRT եմ անցել, MRI, ամբողջ մարմնի համար ստուգել են, թե որտեղ է քաղցկեղը հիմնականում բուն դրել, ոսկորների, թոքերի եւ արդեն մի քիչ գլխի շրջանում, ուսի շրջանում տարածում կա, սակայն բժիշկների թիմը, որ պետքա չորեքշաբթի օրը հանդիպեն, վերջնական հասկանանք ինչ ուղղությամբ են գնում, շատ հուսադրող բաներ են ասում ու ամեն ինչ լուծվելու է ժամանակի ընթացքում, հենց որ կամքն է կարևորը ու ձեր աղոթները, որ ամեն ինչը տեղա հասնելու, ես համոզված եմ։ Եվ շատ նամակներ եմ ստանում դոնացիաների վերաբերյալ, թե ինչի ասենց, ինչի է փակվում, ինչի է բացվում, ասեմ, որ բավականին թանկ բուժման մասին է խոսքը գնում, կարող է ամիսների տևողություն լինի, կարող է տարվա տևողություն լինի, ու այս ամեն ինչը իրականում շատ թանկարժեք վիճակ է։ Դրա համար ամեն մի փոքր օգնություն, որ կատարվել է ու կատարվում է, խորին շնորհակալությունս եմ հայտնում դրա համար, այդ ամեն ինչը հասանել է դարձել մենակ ձեր շնորհիվ։ Այնպես որ ոնց ասեմ, շնորհակալ եմ նորից եւ նորից ձեզ բոլորիդ եւ չորեքշաբթի օրը նորից հանդես կգամ ավելի մանրամասն բուժման կարգի ու մնացած հարցերի շուրջ։ Լավ եղեք։ Հավելենք նաև, որ Խաչատուր Հունանյանը տարիներ շարունակ հեռուստաէկրաններին է։ Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո դերասանը ևս շարունակել է ակտիվ գործունեություն ծավալել։ Տարիներ առաջ Բախում, ապա նաև Քեզանից հետո հեռուստասերիալը ավելի սիրելի դարձրեց նրան հանրության շրջանում։ Այժմ Խաչատուր Հունանյանը նկարահանվում է Անի Երանյանի և Մովսես Երեմյանի Քեզանից հետո հեռուստասերիալում, որը շատ սիրված է հանրության կողմից։ Անի Երանյանն ու Մովսես Երեմյանն էլ իրենց հերթին սոցիալական էջերում կիսվել էին այս տեղեկատվությամբ այն մասին, որ այն մարդիկ, ովքեր կկարողանան և կունենան հնարավորություն, իրենց աջակցությունը ցույց տան և հանգանակություն անեն Խաչատուր Հունանյանի համար։ Իսկ մեզ մնում է հավելել, որ դերասանուհի Անի Երանյանը շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել և սոցիալական հարթակներում, և նոր նախագծերում, որոնք մեկը մյուսից հաջողված են ու ստացված։ Շաբաթներ առաջ Անի Երանյանը հասցրեց նաև Հայաստանում լինել 5 տարի դադարից հետո։ Անիի համար սա մեծ իրադարձություն էր, հուզմունք, ուրախալի տեսանյութեր, և այդ ամենով Անի Երանյանը բացառիկ կերպով կիսվում էր ինստագրամյան հարթակում, ուրախացնելով նաև իր երկրպագուներին։ Երևանում գտնվելու ժամանակահատվածում Նազենի Հովհաննիսյանի «Կամուրջներ» հաղորդման հերթական հյուրը դարձավ նաև դերասանուհի Անի Երանյանը։ Star News-ը հետևել էր զրույցին, առանձնացնելով հետաքրքիր հատվածները։ Իր խոսքում դերասանուհին անդրադարձել էր նաև նախկին սիրելիի՝ դերասան Մովսես Երեմյանի հետ ներկայիս շփման և հարաբերություններին։ «Ես ու Մոսոն մշտապես շփվում ենք և շատ լավ հարաբերություններ ունենք, և դա, կարծում եմ, նորմալ է։ Ես ու Մոսոն որոշեցինք պրոյեկտ անել իրար հետ։ Իմիջիայլոց սկզբում որոշել էինք, որ մենք ընդհանրապես չենք խաղալու։ Վստահաբար շատ մարդիկ կարոտել էին ինձ ու Մոսոյին միասին ինչ-որ տեղ տեսնելուն, որովհետև ուզենք թե չուզենք, շատ մարդիկ, որոնք այն թվականներից մեզ առաջին անգամ տեսել էին ու առաջին սոցկայքերը կային, տեսնում էին իրար հետ նկարներ այդ ժամանակվանից, մեր զույգը սիրել են, և այդ մարդկանց հնարավորություն ենք տալիս ևս մեկ անգամ մեզ
միասին տեսնելու, նշել էր դերասանուհին։ Իսկ մենք հավելենք, որ այո, իրոք որ դա այդպես էր։ Հանրությունը բուռն կերպով սկսեց քննարկել Անի Երանյանի և Մովսես Երեմյանի անձնական կյանքը և նրանց թվաց, որ զույգը կրկին միավորվել է։ Սակայն և Անին և Մովսեսն իրենց սոցիալական էջերում հերքում են տարածվող լուրերը։ Մովսես Երեմյանը կնոջ հետ նոր լուսանկարներ ու տեսանյութերով է կիսվում, իսկ ահա Անի Երանյանը շարունակում է լրագրող Մեհեր Բաղդասարյանի հետ նոր արկածային հրապարակումներով կիսվել ու համացանցում իհարկե շարունակվում են Անիի և Մհերի սիրավեպի մասին խոսակցությունները։ Ամալիա Հովհաննիսյանն իր հատուկ հաղորդումների շարքն է ներկայացնում ԱՄՆ-ից և նրա Life Room հաղորդման հերթական հյուրը դերասանուհի Անի Երանյանն է։ Զրույցի ընթացքում Անին անդրադարձավ շատ հարցերի, խոսեց ԱՄՆ տեղափոխվելու և իհարկե Հայաստանի և իր ընտանիքի հանդեպ անսահման կարոտի մասին։ Հաղորդման ընթացքում հաղորդավարուհին նաև հարցրեց Անիի անձնական կյանքի և նրա ու Մեհեր Բաղդասարյանի հարաբերությունների մասին։ Անին հետևյալ կերպ պատասխանեց. «Ռեալիթի շոուի շրջանակներում մենք ցույց ենք տալիս այն, ինչ իրականում լինում է։ Էս ամեն ինչը հենց էդպես էլ սկսվեց, ոչ մի միտք չկար ու հենց այդ ասեկոսեների պատճառով էլ սկսվեց ամեն բան։ Երբ Մհերը համբուրեց իմ այտն ու մենք էդ օրը պարեցինք միջոցառման ժամանակ, սկսվեցին խոսակցությունները, մենք էլ ասեցինք տեսնենք ոնց ա զարգանում էս ամենը ու ստացվեց ռեալիթի շոու»։ Այս պատասխանից հետո Ամալիա Հովհաննիսյանը հարցը ուղիղ ձևակերպեց, հարցնելով արդյոք Անին զգացմունքներ ունի Մհերի նկատմամբ։ Անին պատասխանեց. «Զգացմունքներ իհարկե ունեմ Մհերի նկատմամբ, ես իրեն շատ եմ սիրում ու ինքն ինձ համար շատ կարևոր մարդ ա, բայց ճիշտ կլինի բոլոր պատասխանները թողնենք մեր հաղորդման մեջ, ինտրիգը կպահեմ, քանի որ մեր ռեալիթին դեռ չի ավարտվել և մեր վերջին կռվից հետո պետք է մարդիկ տեսնեն, թե ինչ կլինի հետո», անկեղծացավ ու եզրափակեց խոսքը Անի Երանյանը։ Հաղորդման ընթացքում հարց հնչեց նաև մայրանալու ցանկության մասին։ Անին նշեց հետևյալը. «Մտածում եմ մայրանալու մասին, հիմա ավելի ջերմորեն եմ այդ հարցին վերաբերվում։ Երևի տարիքից է, բայց մի շատ կարևոր կետ կա ինձ համար, որ եթե ես պետք է արժանանամ էդ ամենին, դա կլինի, եթե չէ, չէ։ Ես դրա համար հատուկ ոչինչ չեմ անի։ Էն մարդկանցից չեմ, որ ամբողջ օրը դրա մասին մտածեմ ու ասեմ, որ ժամանակ չկա։ Ես ամեն ինչին ավելի ռեալ եմ նայում ու որ հաշտ չլինեմ, ինչ պետք է անեմ։ Շատ լավ կլինի, երբ երեխան լիարժեք ընտանիքում ծնվի ու մեծանա, բայց նաև կան լիքը փաստեր, որ երբեմն ֆիզիկապես լիարժեք ընտանիքը դեռ երեխայի համար երջանկություն չի, այլ հակառակը՝ ավելի վատ է լինում», անկեղծացավ Անի Երանյանը։